Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով քննարկում ենք վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը։ Հարգելի գործընկերներ, նշեմ, որ փաթեթ նստեղության ճանապարհային երթևեկության կանոնների խախտման բնագավառում նախատեսում է մեր քաղաքացիների համար բոնուսային համակարգ, այն է տեսալուսանկարահանման սարքերի միջոցով իրականացվող խախտումների դեպքում որոշումները էլեկտրոնային ծանոթման եղանակով ստանալու պայմաններում մեր քաղաքացիները կարող են ստանալ նշանակված տուգանքը 20% ավելի ցածր չափով եւ առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում հաշվի առնելով մեր ծրագրատեխնիկական լուծումները նախատեսել ենք որ այս կանոնը ուժի մեջ է մտնելու այս տարի մայիսի 1-ից նախքին հուլիսի 1-ի փոխարեն երկրորդ կանոնը որը վերաբերում է անկախ էլեկտրոնային ծանոթումից 30-օրյա 15-օրյա ժամկետում 30% վճարելուն, այս կանոնը ուժի մեջ է մտնելու պաշտոնական հրապարակմանը հաջորդող 10-րդ օրվանից։ Նշեմ, որ այս բոլոր փոփոխությունները վերաբերում են օրենքն ուժի մեջ մտնելուց հետո իրականացված վարչական իրավախախտումներին։ Իսկ մինչև օրենքն ուժի մեջ մտնել առկա իրավախախտումների մասով ևս նախատեսված է, այսպես ասեմ, համահարթեցման որոշակի կառուցակարգ, այն է, եթե մեր քաղաքացիները վճարեն առկա պարտավորության 50%-ը, պլյուս եթե գործը գտնվում է հարկադիր կատարման ծառայությունում նաև կատարողական ծախսը, ապա այս դեպքում ևս ամբողջությամբ պարտավորությունը կհամարվի կատարված։ Ընդ որում նշեմ, որ սա անվերջ տևող, այսպես ասեմ, բոնուսային մեխանիզմ չէ, մեր քաղաքացիները այս կառուցակարգից կարող են օգտվել օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 3 ամսվա ընթացքում։ Բալային համակարգին առադառնալով նշեմ, որ առաջին ընթերցման ժամանակ մենք մի փոքր խստացումներ էինք վերել բալային համակարգում, բայց հաշվի առնելով գլխադասային հանձնաժողովում տեղի ունեցած քննարկումները, այն փոփոխությունները, որոնք առաջարկվել են մեր կողմից, դուրս են բերվել երկրորդ ընթերցման ընթարաջ եւ ըստ այդմ ունենք ընդամենը 2 փոփոխություն բալային համակարգում։ Պարոն Թորոսյանի առաջարկի հաշվառմամբ հանձնաժողովում առկա քննարկումների տրամաբանության մեջ առաջարկում ենք կողային ապակիների լուսաթափանցելիության դեպքում, եթե արարքը 1 տարվա ընթացքում կատարվում մեկ կրկին կամ յուրաքանչյուր հաջորդ անգամ, ապա այս դեպքում նախատեսել տուգանք նվազագույն աշխատավարձի 29 նապատիկի չափով եւ տուգանային միավորի կիրառում 2 միավոր։ Այսինքն առաջին անգամի դեպքում մենք որևէ բալային համակարգ չենք կիրառում, բայց երկրորդ անգամվա դեպքում հաշվի առնելով մեր արդեն, այսպես ասեմ, չարամիտ վարքագիծը կանոնին չհետևելու, նախատեսում եմ միանգամից 2 բալ։ Եվ հաշվի առնելով նաեւ այն շահարկումները, որ ԵԱՏՄ կառուցակարգերը չեն գործում այս դեպքում, մենք կառավարության որոշմամբ սահմանված չափ բարերը փոխարինում ենք օրենսդրությամբ սահմանված չափ բարերով։ Պարոն Վարդանյանի, պարոն Խաչատրյանի, պարոն Ալեքսանյանի առաջարկի հիման վրա վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 21-րդ մասում, որը վերաբերում է մեր քաղաքացիներին հայտնի երկրորդ գիծ կանգնելուն, 0.5 տուգանային միավորը դարձնում ենք 0.25 տուգանային միավոր։ Ընդունել ենք Հայաստան Դաշինքի կողմից ներկայացված բոլոր առաջարկները, որին միացել են նաև հանձնաժողովի անդամները։ Ասեմ, որ առաջարկները վերաբերում են 2 խումբ հարցերի։ Մի դեպքում մենք նախատեսում էինք, որ եթե ոստիկանությունը կազմում է արձանագրություն, այն պետք է հաստատվի վարչական դատանի կողմից եւ նշանակվի տուգանքը, այսպես ասեմ, վարչական դատանի կողմից, փոխում էինք մեխանիզմը եւ միանգամից նախատեսում էինք, որ ակտը կարող է կայացվել ոստիկանության կողմից։ Սա հանել ենք փաթեթից, բայց ոչ առաջարկների հիմնավորված այն հիմնավորմամբ, որը որ ներկայացված էր։ Հարգելի գործընկերներ, մենք այս գաղափարից չենք հրաժարվելու, պարզապես խուսափելով հատվածային լուծումներից, այս առաջարկը կբերի կառավարությունը վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգրքի շրջանակներում եւ արձանագրության ամբողջ ինստիտուտը առաջարկելու ենք հանել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարչական դատարանները այս դեպքում վերածվում են կլասիկ վարչական մարմինների եւ չեն լուծում հանրային իրավահարաբերություններից ծագող որևէ վեճ։ Փաթեթից դուրս է բերվել նաև պետական տուրքի մասին օրենքում առաջարկվող փոփոխությունը։ Նշեմ, որ այս հարցին ևս անդրադառնալու ենք առաջիկայում ընդհանուր պետական տուրքերի վերանայման տրամաբանության մեջ, որպեսզի կարողանանք հնարավորինս խուսափել անհիմն հայցապահանջների ներկայացումից։ Վարչարարության պարզեցման եւ այս խումբ գործերով դատավորների կողմից գրավոր ընթացակարգ իրարելու կառուցակարգերը ուժի մեջ կմտնեն հուլիսի 1-ից։ Տեխնիկական փոփոխություններ ևս կատարվել են, որպեսզի հնարավորինս անճշտությունները վերացվեն նախագծից եւ վերջում հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ ուզում հայտնել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովին եւ մեր մյուս պատգամավորներին, որոնք մասնակցել են այս հարցի քննարկմանը, ներկայացրել են առաջարկներ եւ շահագրգիռ բավական արդյունավետ քննարկում ենք ունեցել եւ վերջում ցանկանում եմ որ դորել մեր բոլոր քաղաքացիներին այս օրենսդրական փաթեթը օգտագործել բարի եւ նախագծի տրամաբանության ամենադրական իմաստով եւ չբերել պրակտիկայում հնարավոր բացասական հետեւանքների եւ ճանապարհային երթևեկության կանոնների էական խախտումների։ Թերևս այսքանը, շնորհակալություն։